Դարձ իր շրջանը սյուր։ Կրկին ապրիլ է ու կրկին հայություն անամփես սպասում է թուրքական ճակատում հերթական զարգացմանը։ 2009 թվականի ապրիլի 22-ի կեսգիշերային հայտարարությունից հետո բոլորը սկսեցին խոսել ողջամիտ ժամկետում խնդիրը կարգավորելու մասին։ Թևերը քշտատ օրնիբուն նույնն էին ասում. Սահմանները կբացվեն, Ադրբեջանը մենակ կմնա, դիվանագիտական հաղթանակ ու այս բոլոր հայտարարություններում նույն համեմող կապակցությունը՝ ողջամիտ ժամկետ։ Թե որն է այդ ժամկետի սահմանումը, որևէ մեկը չասաց, պաշտոնապես չասաց, ասողներն էլ խոսներին տեր չեղան, ամիսները գլորվեցին, ողջամիտ ժամկետի սահմանումն էլ հետ է։ Ապրիլի 24-ը ամենածայրահեղ ժամկետ էր համարվում, դա էլ սարերի հետևում չէ, սակայն ոչ կարգավորում կա, ոչ սահմանի բացում, ոչ էլ մենակ մնացած Ադրբեջան։ Անցնող երկու ամիսներին արձանագրությունների տապալման, գործընթացի մահվան, ֆուտբոլային դիվանագիտության պարտության մասին հայտարարությունները այնքան շատացան, որ մոմի լույսով կարելի էր գտնել մեկին, ով կասեր, որ արձանագրությունները ապագա ուներ։ Ու նորից ապրիլ, այս անգամ Վաշինգտոնյան։ Ու նորից նույն փրկողակը, որ տրվեց Բարակ Օբամային իր ավանդական ուղերձը կառուցելու համար։ Եվս մեկ փրկողակ Ցյուրիխում արձանագրությունների ստորագրմանը ներկա գերպետությունների ներկայացուցիչներին, որ շարունակեն հպարտանալ, թե կարևոր գործընթաց են սկսել։ Եվս մեկ փրկողակ տրվեց Էրդողանին, որը նախորդ տարվա ընթացքում գրեթե ամեն օր հոխորտաց Հայաստանի վրա, անգամ տեղահանման սպառնալիք արձակեց, իսկ արդյունքում նույն Բարակ Օբամայի կողմից ապրիլի 14-ին արժանացավ գնահատանքի Հայաստանի հետ հարաբերությունները կարգավորելու ուղղությամբ գործադրած ջանքերի համար։ Բոլոր փրկողակները բաժանեց Հայաստանը, իսկ Վաշինգտոնից վերադառնալիս հայկական ուղեբեռում կային ստորագրված արձանագրություններ, որոնք թուրքերն այդպես էլ չեն վավերացնում, և փակ սահման, որը որևէ մեկը միտք էլ չունի բացել։ Անցել է մեկ տարի, ողջամիտ ջամկետի մեկ տարի, ինչ կա իրականում։ Մեկ, հայ-թուրքական արձանագրություններ, որոնք ամեն օր թափարում են թուրքերը, երբ մեկը խոսում է հայության նկատմամբ գործադրած հանցանքի մասին։ Երկու, Բարակ Օբամայի կողմից հրապարակված ուղերձ առանց հայոց ցեղասպանության հիշատակման, որը անկասկած նույնը կլինի նաև այս տարի։ 3. Ղարաբաղյան բանակցությունների շուրջ Թուրքիայի շատ ավելի ակտիվ ու ագրեսիվ կեցված եւ հայտարարություններ։ 4. Հայաստանի հետ փակ սահման, որն արդեն Երևանը չի էլ կարողանում ներկայացնել իբրև անօրինական քայլ, քանզի այդ հարցում համաձայնություններ ունի Թուրքիայի հետ, եւ վերջ։ Թերևս էլի մի բան, մեռած ողջամիտ ժամկետներ, որի մասին բոլորն էին խոսում, բայց Շիրիմին ծաղիկ դնող անգամ չկա, իսկ մնացյալը այլևս սենտիմենտ է։ Թուրքիան ստացավ այն, ինչ պետք էր՝ փաստի արձանագրում եւ չվերջացող գործընթաց, որ արտաքին քաղաքական ճակատում օգտագործի հայ քաղաքական ուժի գործողությունները կասեցնելու համար, որը ժամանակին թուրքերը կոչեցին անգամ հայկական ցունամի։ Երևանը կարող էր դադարեցնել դա Վաշինգտոնում ապրիլի 12-ից 14-ի, այդպես չեղավ։ Մարտի 25-26-ին Երևանում անցկացվեց համաժողով թուրք հասարակական, քաղաքական, լրագրողական հայտնի դեմքերի մասնակցությամբ, ու ասելիքը մեկն էր. արձանագրությունները մահանում են, սակայն գործընթացը պետք է շարունակվի։ Ելույթս այդ համաժողովում ես սկսեցի ռուսական հայտնի անեկդոտով։ Հարցին, թե երեխաներ սիրում է, ռուս գեներալը պատասխանում է. «Երեխաներ ոչ, բայց ինքնին գործընթացը»։ Գեղամ Մանուկյան, երկիրն այսօր։